Vali Coğurcan. Varsınız. Բարոյս։ Ճաշանը որտեղ է, հա։ Ես է ճաշանը։ Բարոյս։ Բարոյս։ Տնույնը չեք է։ Որտեղ կլինի։ Բարոյս։ Բարոյս։ Տնույնը որտեղ կլինի։ Մեր տնույնը Արցախում ժամանակավոր պաշտոնակատարին հիմա կկանչի։ Կլինի։ Հա։ Բաց սնունդը ո՞նց է։ Սնունդն էլ է շատ լավ։ Բայց սնունդը սա հասել է երեխեքին։ Սիրուն էլ սարկաց է։ Բարև ձեզ։ Ճիշտ ասած ճաշանն ենք ուզում նկարենք եւ տնորենը հիմա որտեղ է։ Տնորենը Արցախում է։ Գայան է Հովանեսյան Արցախում է։ Հիմա ժամանակավոր պաշտոնակատարը դուք եք։ Այո, առաջին ես եմ։ Միչեվ տեսնենք ինչ ա լինում, չէ՞։ Հա, սա պայծն է։ Բանջարեղենի բանեսն է։ Իսկ տեղյակ եք, որ տնորենը մի քիչ առաջ ձերբակալվել է։ Էրեբուն ու քնչական բաժնի կողմից, ասեն տնորենը ձերբակալված է։ Դուք տեղյակ չեք։ Հա։ Մի վատացայք ցավը տանեմ։ Այսինքն ակուրատն էլ տեղ է, մաքուր։ Նորեն ստացեմ դրա համար ապստեմ։ Քիչ է սայլա տեղը։ Երեխաների թիվը ինչքան է, ասացին 80-ից ավել։ Այո, 117 երեխա ունեն։ 117 երեխա։ Այո։ Ո՞նց է ապուրը։ Սիրուն էլ մանգաբարձ է, չէ՞։ Սա որ թվին բացումը եղավ։ Նախանձատարի 17 թվի բացեցինք մենք, մի տարի ավելի, հիմա տարի ու տարի արդեն ես ծնվարն է, տարի ու կես գործում։ Հա, ճաշացուցակն է ես գրվում, հա։ Ես երեխեք տերն է, հա։ Այո։ Սա կրծեր խումբը, կրծեր երկրորդ։ Հա, կան հիմա երեխեք կան։ Քնած։ Հա, քնած են։ Այո, քնած են։ Բարով ձեզ։ Բարով ձեզ։ Հա, մոտ ուղղակի։ Գոլը մանգո փակել։ Սա նախկինում է եղել։ Սա չորոքված, այո, նախկինում է չպսին այն, և իմ ամանապատը։